ուղղակի երկու բառով կրկնենք ինչից է սկսել եւ որն է նպատակը սանրիչ։ Սա իրոք եղել է ինքնաբուխ հավաք եւ հավաքի պահանջներ Արայիկ Հարությունյանի հրաժարական։ Այսօր ճիշտ ասած ցանցում լուրեր է տարածվել, որ քաղաքական, կուսակցական խաղեր են փորձում խաղալ, այսինքն օգտվել այս պահից եւ ինչ որ ուժեր այս հավաքը տանեն իրանց ներքաղաքական շահերի համար եւ նույնիսկ որ հավաքը հայտարարել է, հրաժարվել է ժողովրդի կամքով, այլ ոչ թե որոշակի քաղաքական ուժերը փորձեն այս պահից օգտվել ըստ իրանց, որպեսզի իրանց շահերը առաջ տանեն։ Եվ չէ, այ կոտրել մտնելը, ուրեմն այս բաներից նման ուժի կիրառում եւ այլն այս նման մտքերից մենք հրաժարվում ենք, հավաքներին ներկա ենք ելնում ստապ գլխով եւ ինչ անում ենք օրենքի սահմաններում եւ մեզ իրավունք ունենք խաղաղ անհանազանդություն հայտարարել եւ խաղաղ անհանազանդությամբ հասնել մեր նպատակներին։ Հիմա ասում ենք Արայիկ Հարությունյանի հրաժարականը։ Չգիտեմ ովքեր որ հետևել են կամ վախտին հետևում են, Արայիկ Հարությունյանի հրաժարականը մենք պահանջում ենք մինչեւ Արայիկ Հարությունյանը նախագահ դառնալը կամ այդ պաշտոնը զավթելը ավելի ճիշտ։ Մենք ասել ենք, որ ընտրությունների ժամանակ իր հետ ինքը ոչ թե պետք է իրան թույլ տան ընտրության, այլ իր գործերով պետք է դատախազությունը եւ քննչական մարմինները զբաղվի։ Հիմա եկել է պատերազմից հետո որոշ ժամանակ նման պահանջ չենք դրել եւ որոշների մոտ հարց առաջացել, բա ինչու չենք հրաժարական պահանջում, բա միգուցե սկսել ենք Արայիկի խաղերը խաղալ եւ նման լուրեր են տարածվել իմիջայլոց կներեք այս լիրически միրոպեյանոց отступлению հետո որ միջև հիմա այդ լուրերը տարածում է այս ցաղի սպասում ենք ստե այդ Արայիկ Հարությունյանի հրաժարականն է պահանջում եւ ովքեր որ գնում էին ասում Արայիկի խաղն այս մեկ բոլորդ պարտադիր պետք է գաք ստե որպեսզի ձեր բառը մի կոպեկանոց չդառնա Բայց այդ թողենք մի կողմ։ Հիմա, իսկ ինչումն էր հարցը, Հարցը նրանում է, որ ասում ենք հրաժարական, մենք պետք է նաև նոր իշխանության ձևավորման տեսլական ունենանք։ Մենք չենք կարող ուղղակի ասենք հրաժարական, հետո չիմանանք ինչ անենք։ Մենք չենք կարող ասենք հրաժարական, չիմանալով նոր իշխանության կառուցումը թե ոնց է լինելու։ Բնականաբար, իշխանությունը պետք է ձևավորվի դրա համար միակ ձև կա ընդունելի, դա ժողովրդի որոշումով պետք է լինի ընտրության միջոցով։ Այլ տարբերակ, ես հենց որ ասում ենք որոշակի քաղաքական ուժեր եւ այլն չփորձեն որպես առիթ օգտագործել ու իշխանություն զավթել, այսինքն վաղը Արայիկի հրաժարականը հասնենք հրաժարականի մի քանի հոգի հին խավից գան ասեն, բա մենք ենք ստեղ ղեկավար։ Դա չի լինելու։ Միանշանակ Արցախում հաջորդ իշխանությունը որոշելու է ժողովուրդը։ Եվ ստե շատ պրինցիպիալ մաս կա, այլ որ ասում ենք կոմիտե ստեղծենք ժամանակավոր եւ այդ կոմիտեի պարտականությունը միակն է ապահովել արդար ընտրություններ։ Եվ այդ կոմիտեի մասնակիցները չեն լինելու հին իշխանության ներկայացուցիչները եւ չեն լինելու իրանց սանիկ բարեկամները։ Այսինքն կոմիտեն հավաքվելու է Արցախում պատիվ ունեցող, հարգանք ունեցող կիրթ մարդկանց կողմից, ովքեր որ բան են անելու այդ նոր ընտրության, ազատ արդար ընտրության երաշխավորներն են լինելու։ Սա միակ տարբերակը սա է, ասեմ ինչի։ Այդ նույն պատճառով ինչի որ մենք միջև հիմա Արայիկի հրաժարականը չէինք ուզել, բաց ասել ենք հենց ժողովրդի կամքը լինի, կողմերը կայնացենք։ Կամքը եղել է, կողմերը կայնացենք ու թույլ չենք տալու քաղաքական շահարկումներ։ Բայց դե պատերազմից հետո մենք պետք է հասկանանք, որ այլ կարգավիճակ է։ Եթե մենք ստեղ նոր իշխանությունը չհամապատասխանի լեգիտիմության բոլոր տարրերին, Արցախի կարգավիճակի հարցը ծանրանալու է։ Այսինքն եթե մենք ստեղ նոր իշխանությունը ոչ ժողովրդի կողմից ընտրված ալնում, այլ պայից օգտված ու զավթած, Արցախը դառնալու է Ադրբեջանի ապշինա։ Մենք սա թույլ չենք կարող տալ։ Արցախը միայն լելու է անկախ ու ոչ մի դեպքում Արցախը հնարավոր չլինի ինչ որ ձև
Ադրբեջանի կազմում։ Եվ այն հարցերը, որը որ Արցախի ստատուսին վերաբերվում է, մենք ստե պետք է լինենք զգուշ։ Ու դրա համար այլ մեր ուշադրությունը պետք է դարձնենք դրա վրա, որ Արայիկ Հարությունյանի հրաժարականի հիմնավորելու պատճառների լիքն է։ Ինչու, օրինակ, ամենակարևոր հարցերից, որ այսօրվա դուրսությամբ, այն նախկին մեղքերի իրատեղը։ Այսօրվա դուրսությամբ Արայիկ Հարությունյանը հանդիպում է Ադրբեջանի ԱԱԾ-ի, դեղի ԱԱԾ-ի պետի հետ եւ գաղտնի պերեգավորներ են տանում, ասում է դա իմ լիազորությունների մեջ է, որպես գերագույն հրամանատար պերեգավորներ ես եմ տանում, բայց մենք ոնց կարանք սուտասան Արայիկ Հարությունյանին վստահենք մեր երկրի կարևորագույն հարցերը, մեր ապագայի լինել չի լինելը։ Այս պատճառով մենք միանշանակ Արայիկ Հարությունյանի հրաժարականին միանշանակ եւ միանշանակ ասում ենք հաջորդ ընտրությունը, հաջորդ իշխանությունը որոշելու է ժողովուրդը ներկա ու նախկին չինովնիկներին չփորձեն քթները խոթել։ Ու շատ կարևոր հարց, այլ հարցա չէ, պատերազմը դավաճանել են, չեն դավաճանել, ով է դավաճանել եւ այլն։ Հիմա, քանի դեռ իշխանության նստած են այն մարդիկ, ովքեր որ նստած են, կամ նախկիններն են, մասամբ իրանք իրանց այդ վլիանին պահել են։ Մենք չենք կարալու իմանանք այս պատերազմի իրականում պարտվելու պատճառները, որովհետև մենք որպեսզի պարտվելու պատճառները իմանանք, դրանով պետք է ԱԱԾ զբաղվի, դրանով պետք է դատախազությունը զբաղվի եւ այլն։ Քանի դեռ ունենք կոռումպացված իշխանություն, ԱԱԾ, ոստիկանություն, դատախազություն, իրավական համակարգը Արցախում կարելի ասած զորոյական վիճակում է։ Ուրեմն, հարգելի ժողովուրդ, մենք այդ պահանջին միանենք Արայիկ Հարությունյանի հրաժարականին, բայց դրա հետ մեկտեղ երբ որ ասում ենք ինքնակազմակերպենք, այ այս ինիկատի ունեինք։ Երբ որ մի ժամ ենք պայմանավորվում, տեղ ենք պայմանավորվում եւ հարցը դրած է, խնդրում ենք բոլորը պունկտուալ ներկալնենք եւ այսպիսի շփման միջոցով կարողանանք այն օպտիմալ լուծումը գտնենք, որպեսզի աշկը սարքելու տեղը օնքը չքանդենք։ Շնորհակալություն ուշադրության համար եւ մեր պայքարը շարունակական է։ Իմ դրդոտված ցավով շաղախված արցախցիներ։ Շատ ենք խաբվել, ցեղասպանությունը կանցկացա, սա ցեղասպանությունը էլ է, հայի կողմից էլ սարքված է։ Լոխս դավաճանված ենք ու ծախված, անց են կացակրվի մեջավը։ Ես մեհենք օզում եմ Արայիկ Նիկոլովիչին մի հարց տամ, մեր ու հարց տամ։ Հենց Արայիկ Նիկոլովիչ։ Էկրենի ներկու կարե առակ է սրապարակը սրպապիղծը կաննած ասալա Հայաստանը Ղարաբաղը և վերջ։ Ու ես վերջ էր կասալա տեղ գյուղից այն գող Ադրբեջաննա, խչս պատասխանա։ Էդ վեր կեցալս շույթ թողալ է չսե օրը պրծնել, հաշվարկներ է պրծնել, Արցախցու անունի չնորհավորումս, դու ինքդ Արցախցի ես։ Ու ամենակարևորը, ես տը լհանդի չմ կանգնած, լհանդի չմ դավաճան կանչում, ենքան ա դավաճան, ես իրկել եմ ասալ, պապուսանում ավի երդումս կսալա շուշի, վերուրան կյանքը ազատագրալ ասալա ինձանից առաջ քինակվես 4 խոխ անիմ, ու այդ նույն 4 խոխին չկատան պաչալ ғարկալըտ միսարուպկի մեջը, դու ամենադրջի սրպապիղսնս, հայրավոր հազարավոր աղբերքն գուրցրալ, օզում վեր ուրանց չապսի տրնաս, օզում վեր դու գերեզման չունենաս, օզում վեր դու գերի ինգիս ու տանջանք տեսնաս, դավաճան, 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 Հարգելի հայրենակիցներ, երբ որ
պատերազմը կանգնել է նոյեմբերի 11-ին եկել եմ Արայիկ Հարությունյանի մոտ։ Մի փոքր պատմություն պատմեմ, որ դուք էլ տեղյակ լինեք ինչ ա եղել։ Եկել եմ Արայիկ Հարությունյանի մոտ, ասում եմ, գիտես չէ, պետք է գնաս։ Դե մեռած էր թաղած չէր։ Ասեց, հա, ես պատրաստ եմ գնալու, բայց նենց անենք, տեսնենք ոնց ենք անում, օրենքի սահմաններում եւ այլն։ Ասեց, խնդրում եմ, մի շաբաթ ժամանակ տուր, ես այլ քաղաքական ուժերի հետ խորհրդակցվեմ, մի շաբաթից մենք հանդիպենք արդեն այդ հրաժարականի պահը տեսնենք ինչ ենք անում։ Ինչու եմ ես եկել այդքանը ասել, քանի որ ես որպես գիտակից մարդ գիտեմ, որ այդ մարդը եւ մեղավոր է այս ամենում, Մարատ Հարությունյանը նշել է պատճառները, Արտուր Օսիպյանն է նշել կոռուպցիայից սկսած, ապիկար գերագույն հրամանատարի տեսքով մենք նրան տեսել ենք պիարվելուց պատերազմը գնում էր, նա պիարվում էր կոֆե խմելով եւ այլն։ Կար տարբեր ճանապարհային քարտեզներ այս իրավիճակից դուրս գալու համար։ Ես նրան դրա մասին ասել եմ, որ կան պրեցեդենտներ, կոսովյան պրեցեդենտ կա, կարող է դուք շատերը չգիտեք, բայց իսկականից տարբեր մի քանի հատ ճանապարհային քարտեզ ա եղել, որ մենք հենց պատերազմը ավարտվելուց հետո ի կատարած էինք, հիմա Արցախի հանրապետությունը շատ ավելի լավ վիճակում կլներ, ես ձեզ վստահեցնում եմ։ Արայիկ Հարությունյանը ինձ խաբեց, ասաց, որ մի շաբաթից պատահենք, խոսենք։ Ու այդ շաբաթվա ընթացքում նա սկսեց իր քաղաքական առևտուրը։ Դեք դուք բոլորդ գիտեք, նա ուղղակի առաջինն է այդտերի մեջ եւ այնպես ստացվեց, որ նա կարողացավ որոշ մարդկանց իր ճամփարը գցել, ցավոք սրտի։ Եվ այդ գործածի պատճառով, այդ շկուրի ինտերեսի պատճառով մեր Արցախի հանրապետությունը դժվել է։ Բայց ես ասեմ, ամեն օր մենք ժամանակ ենք կորցնում։ Ամեն օր նա արժանապատվություն չունի։ Ես ձեզ վստահեցնում եմ, ես դրա հետ մի քանի անգամ շփվել եմ, ես զգացել եմ, որ նա փողի թմրամոլ է, նա միջև այդ փողերը ծախսի չի գնալու։ Ես դեռ 2018 թվականին մի անգամ հարցազրույցի ժամանակ ասել եմ, ես չեմ տեսնում Արայիկ Հարությունյանին գերագույն հրամանատարի տեսքով, որովհետև ես իրոք նրան ճանաչելով գիտեմ, նա պատերազմի ժամանակ, ինչպես այս պատերազմի ժամանակ ինքը ապիկար ղեկավար էր, որ կանգնել է բանում ասել, ես հոկտեմբերի սկզբից գիտակցել եմ, որ ինչի ենք մենք գնում, բա որ գիտակցել ես, ինչի էի գնում են ապահով պոստերում կոֆե խմելուց նկարվում, սուտ ասում, որ օդը փակա եւ այլն, ուղարկում այդ երեխեքին այդպիսի տեղեր, ժողովուրդ, ճակատագրական պահ ենք ապրում, մեր նախկինները, մեր մեծերը, մենք շատ մեծ փորձություններով ենք անցել հայ ազգը, մեր նախկինները 92-94 թվականներին մենք գիտենք ինչ սխրանքներով մեզ հաղթանակ են պարգևել։ Գրեթե բոլորը այդպիսի ընտանիք չկա, որ հարազատ, եղբայր, բարեկամ կորցրած չլինի։ Եվ այսօր մեզ փորձում են կոտրել։ Եվ այսօր Արայիկ Հարությունյանը ինչ-ինչ ուժերի առաջ կոտրվելով փորձում է մեր ժողովրդին կոտրի։ Թույլ չենք տալու ժողովուրդ, հրաժարական ենք պահանջելու, ես ձեզ վստահեցնում եմ։ Ռացի։ Խնդրում եմ խոսքս, ես ձեզ վստահեցնում եմ, մենք քննարկել ենք տարբեր մասնագետների հետ, իրավաբանների հետ, տարբեր կրթված մարդկանց հետ, ճանապարհային քարտեզը կա, այդ որ ասում են, բա որ Արայիկը գնա, ինչ է քանելու առանց, նման բան չկա ժողովուրդ,
Ստեղ կոլեգիալ խորհրդապետ, ստեղ մի հատ անց չկա, մեր ժողովուրդը սիրում չէ անուն դինելու։ Հյուրանը մտամոս ասма պաստիա, պանդիա։ Հիմա որ այդ ամբիցիաներից ազնական, այդ ասեկոսներից բրծնենք, մեզ պետք է կոլեգիալ մի հատ կառույց, գործադիր մարմին, որը իր վրա է վերցնելու Արայիկ Հարությունյանի հրաժարականից հետո, իր վրա է վերցնելու այդ գործադիր այդ մարմնի պարտականությունները եւ նախապատրաստելու է մեր պետությունը արտահայտ ընտրությունների։ Շատ բան կա ասելու, բայց քանի որ մեզ նաեւ թշնամին է լսում, ես իրավունք չեմ վերապահում, որոշ բաներ կա, որ դա գաղտնի բաներ է, ես իրավունք չեմ վերապահում այսպես բարձրաձայնեմ, բայց հավատացնեմ ձեզ, ճանապարհային քարտեզը կա, ով որ էլ ասի չկա սուտ է ասում։ Մենք քննարկել ենք այդ ճանապարհային քարտեզը եւ նրա հետ փոքր-ինչ եւ ազգային ժողովի Արտուր Թոմասյանի հետ իրական լիարժեք ճանապարհային քարտեզա, որպեսզի եւ Արցախի վիճակը եւ Արցախցու վիճակը բարելավի։ Շնորհակալություն։ Սիրելի հայրենակիցներ, ես եւս մի անգամ ուզում եմ շեշտել, որ դուք բոլորդ իմանաք, որ այս շարժումը, այս հավաքը, այս մարդիկ, որոնք որ հավաքվել են ստեղ, որևիցե քաղաքական ուժի կողմից չեն առաջնորդվել եւ ստեղ որևիցե քաղաքական ուժ, կուսակցություն, որևիցե դերակատարություն չունի։ Սա հասարակ մարդկանց ժողովրդի հավաքն է, եկել են այստեղ իրենց կամքը արտահայտելու, ասելու, որ պահանջում են հրաժարական։ Եվս մի անգամ դա շեշտում եմ նրա համար, որպեսզի դուք բոլորդ հստակ պատկերացնեք, որ չկա որևիցե թաքուն, կուլիսային, ինչ-որ մի հատ խոսակցություն տարբեր մարդկանց հետ, տարբեր կուսակցական մարդկանց հետ, չկա որևիցե խոսք, որևիցե կուլիսային ինչ-որ մի հատ պայմանավորվածություն։ Ու ոչ մի շահ չկա սրա մեջ, մենք շահ չենք հետապնդում որևիցե հարցում։ Ստեղ ժողովուրդն է խոսք ասում, երեկվա հավաքված ժողովուրդը, կրկնակի եռակի շատ այս պահին հավաքված ժողովուրդը։ Ես եւս ելույթ ունեցող կա Հասմիկ Հակոբյանը, որի եղբայրը զոհվել է այս պատերազմում, որից հետո ես շատ կարևոր արտահայտություն կանեմ կապված մեր հավաքի հետ եւ շարունակության հետ, մեր պահանջի հետ։ Շնորհակալություն։ Բարև ձեզ, սիրելի արցախցիներ։ Ես Հասմիկ Հակոբյանն եմ, Շուշիում, պատերազմի վերջին օրը նահատակված 18-ամյա Իլյա Հակոբյանի քույրը։ Իմ եղբայրը 44 օր կռվել է այս հողի համար։ Կռվել է իմ, քո, նրա, բոլորի արժանապատվության համար։ Կռվել է, որպեսզի դուք ապրեք բարեկեցիկ, խաղաղ կյանքով, արժանապատիվ կյանքով։ Իլյան կարող էր տուն գալ, պատերազմի վերջին օրը։ Եթե հայտնի Կոֆեմանը, Նիկոլի Խամաճիկը, գերագույն գլխավոր դավաճանի գլխավոր հանցակիցը, գերագույն գլխավոր հանցակիցը եւ նրա հրոսակախումբը Արայիկը մենակ չի։ Արայիկը մեծ հրոսակախումբ ունի, որ վաճառված է, վաճառել է իր հոգին, վաճառել է խիճը, վաճառել է մեր տղաների արյունը, մեր տղաների արժանապատվությունը, վաճառել է ինձ, քեզ, բոլորին, ու այսօր կա հանրության նեղ հատված, նախիլ, որ քայլում է նրա հետևից, քայլում է մինչև եղբայրական գերեզմանոց, որտեղ ննջում են մեր եղբայրները, այնտեղ էլ չի թողնում մեր տղաները հանգիստ ննջեն։ Իլյան կարող էր տուն գալ, Իլյայի հետ կարող էին հարյուրավոր տղաներ տուն գային պատերազմի վերջին օրը։ Ես մեկ շաբաթ եղբորս փնտրել եմ հիվանդանոցներում, որովհետև նախկին ոստիկան, չգիտեմ ինչ Վարուժան Շահրամանյանը, որ նրանց զորահրամանատարն էր, փախել է,
մարտադաշտից, լքել է զինվորներին, մեզ էլ խաբել, որ Իլյան գտնվում է Վարդենիսի հիվանդանոցում, ծանր վիրավոր։ Այդ նույն հրամանատարը, դա Սալիքը, դա Վաճանը, ոչ տղամարդը, այսօր բարձր պաշտոն է զբաղեցնում ՊԲ-ում։ Ով է նշանակել նրան այնտեղ։ Ով է նրան նշանակել։ Չացեք նախկինները։ Ով է նրան այնտեղ նշանակել։ Ես բազմաթիվ Արայիկը գլխավորը։ Իրա գլխապարագլխը։ Ես ՖԲ էջուն եմ նվիրալներ և համարյա օրը մի բազմաթիվ ծնողների որդեկորուց մայրերի հետ ես զրուցում եմ, ծանոթանում եմ մեր տղաների զոհվելու պատճառներին։ Նախկին ԱԱԾ պետը Կամո Աղաջանյանը տղաները պետք է հետ նահանջային, բայց նպատակային ուղարկել է հանձնված դիրքեր և մսաղացի տակ թողել մեր տղաներին։ 76 հոգանոց ջոկատը նպատակային ուղարկել են Հադրութի հանձնված դիրքեր, 76 հոգանոց ջոկատից ոչ ոք ողջ չի մնացել։ Ես միշտ ինձ մի հարց եմ տալիս, որտեղ եմ ես սխալվել։ Ինչն եմ ավել կամ պակաս ասել, որովհետև ես միշտ պայքարել եմ, որ Արայիկ Հարությունյանը չընտրվի։ Իմ ընդդիմադիր հայացքների համար ես միշտ տուժվել եմ, բայց երբեք չեմ նահանջել։ Հաղթողի վերքերը երբեք չեն ցավում, բայց ես այսօր այնքան պարտված ու թույլ եմ ինձ զգում, որովհետև այսքանս բոլորս մեղավոր ենք ամեն ինչի համար։ Մենակ Արայիկը չի մեղավոր, որովհետև դուք սպիտակ փուչիկներով իշխանություն եք բերել Արայիկ Հարությունյանին, բայց ձեր երազած սպիտակ խաղաղությունը այդպես էլ չեկավ։ Աբովյանի դիահերձարանում պոլիէթիլենային տոպրակներում մեր տղաների անթաղ մարմիններն են, ամիսներ շարունակ մնացել։ Այնտեղ մենակ տղաների անթաղ մարմինները չեն։ Այնտեղ մեր տղաների արժանապատվությունն է։ Այնտեղ իմ արժանապատվությունն է, քո արժանապատվությունն է։ Ես այնքան երջանիկ ու բախտավոր քույր եմ, որ կարողացել եմ տեսնել իմ եղբորը, գրկել նրան, համբուրել և պատվով ճանապարհել։ Ես հիմա էլ եմ իմ ցավը պատվով կրում, որովհետև պարտավոր եմ հանուն նրա։ Ու իմ տունը ռմբակոծվել է պատերազմի ժամանակ։ Գիտեք ինչու եմ իմ տունը ռմբակոծվել, ամբողջ գյուղում մենակ իմ տունն է ռմբակոծվել, որովհետև այդ տանը պապաս կամավորներ էր պահում։ Մեր ներքին թուրքը ծախել է մեր տղաներին։ Ու նպատակային ռմբակոծվել է այդ տունը։ Այսօր այդ տունը չի կանգնում, որովհետև գլխավոր խամաճիկը սպասում է, որ ես գնամ նրան խնդրեմ, ասեմ, քարը քարիլվի, հերոսի տունը պիտի կանգնի։ Հերոսի տունը կանգնելու է։ Որովհետև այդ հերոսը կյանք է տվել ձեզ համար, ինձ համար, այդ տան համար, որովհետև ինքը կանգնած է ընկել Շուշիում։ Շուշին էլ է կանգնած ընկել։ Հիմա ես բոլորիդ կոչ եմ անում։ Հա։ Ուրություն մարդ կավատացած էլի, մի քիչ ճանապարհը բացեցիք տոսկորին դուրս գա ժողովուրդ։ Շնորհակալություն։ Ես միշտ ինձ մի հարց եմ տալիս, որտեղ եմ ես սխալվեմ։ Ինչն եմ ավել կամ պակաս ասել, որ այսօր մենք ունենք այս իրականությունը։ Այսօր ծնողը 7-8 ամիս անց է պատերազմից, բայց չի գտնում իր որդու, չեմ էլ ուզում ասեմ աճյունը, մարմինը, մասունքները, որ հողին հանձնի, որ հոգին թեթևանա։ Ես Արայիկ Հարությունյանի հրաժարականը չեմ մենակ պահանջում։ Ես ուզում եմ, որ ինքը երկար ապրի և տեսնի իր երեխաների դանդաղ մահը, դաժան մահը և իր հետ իր ամբողջ հերոսական խումբը, դանդաղ մահը, դաժան, ոսկորներն էլ չգտնի, որպեսզի թաղի, հողին հանձնի։ Ես դա եմ
ուզում։ Ես գիտեմ, որ Իլիային հետ չեմ բերելու։ Մեր տղաներին հետ չենք բերելու։ Բայց մենք նրանց կորցրած արժանապատվությունն ենք հետ բերելու։ Այսօր Արայիկ Հարությունյանը կանգնում է ասում է զինվորը չի կռվել։ Զինվորը պարտվել է։ Զինվորը կռվել է մինչև վերջ։ Կռվել է մինչև վերջ։ Կռվել է պատվով, չի լքել խրամատը, չի լքել մարտադաշտում ընկած իր վիրավոր ընկերոջը, չի լքել իր զոհված ընկերոջը։ Կռվել է և հաղթել է։ Այդ մենք ենք պարտվել, բայց մենք կարող ենք ուղղել մեր մեջքը։ Հեռացնում ենք դավաճաններին, որովհետև մեր տղաների արյամբ նրանք երկիր չեն կառուցելու։ Դավաճանը պետք է հեռանա իր ամբողջ հրոսակախմբով։ Շնորհակալություն։ Ժողովուրդ, ես քանի որ գիտեմ, որ այստեղ նաև հադրութիներ կան եւ ես տեսնում եմ Վահան Սավադյանին, քաղաքապետը հադրութի, խնդրում եմ ուղղակի գալ այստեղ եւ որպես հադրութի ներկայացուցիչ, որպես կարգին տղա, որպես կիրք մարդ, ասի իր խոսքը։ Ողջույն սիրելի արցախցիներ։ Սիրելի հաղթանակած արցախցիներ։ Հաղթանակած, որովհետև արցախցին հաղթել է, իսկ պարտվել են այս շենքում ժամտարիներ շարունակ նստողները։ Ինչու է Արայիկ Հարությունյանը դավաճան։ Կարծում եմ շատ երկար պետք չի սրա մասին խոսել, բոլորն էլ շատ լավ գիտեն։ Երկար տարիներ Արայիկ Հարությունյանը իր մաֆիոզների հետ, որոնք կան և Ստեփանակերտում, և Հադրութում, և Մարտունիում, և Ասկերանում, ամենտեղ թալանել է մեր Արցախը և այսօր ունենք այս իրականությունը, ինչ որ ունենք։ Կանգնում է ասում է օդը փակ է, ավելի քան երբեք։ Բայց այսօր կես ժամ առաջ տերից խոսել ես, ասում ես բարեկտարներով հատ մեր երեխեքին ոչնչացել է, բախի ես ասել օդը փակ է, փող չկա ասում է Արցախում։ Բա փող չկա 92 միլիարդ դրամը։ Ո՞նց ես լեփել, ո՞նց ես քո մոտիկներին, մտայիններին բաժանել։ Այսօր էլ այդ նույն թալանչիները, Արայիկ Հարությունյանի այդ թիմակիցները, այնտեղ Երևաններում ամենտեղ սես փախկված սպասում են, այդ թղթերը դզում են, որ մի հատ էլ կան իրանց այդ թալանացի համար փոխհատուցում ստանան։ Եվ եթե մենք լռենք սիրելի հայրենակիցներ, իրանք այդ փոխհատուցումը հաստատ ստանալու են, որովհետև իրանք հաշվետվություն չեն ներկայացնում։ Արտուր Օսիպյանը Եսա քանի ամիս մինչև պատերազմն էլ նա միշտ ասում էր, հաշվետվություն ներկայացրեք, թե ուր այն 92 միլիարդ 600 միլիոն դրամը։ Չեն տալիս, որովհետև իրանք են լափել այդ փողը։ Մենակ Հադրութում մարդ կա, այս անունը ճշտելու եմ, ես անպայման ասելու եմ այդ ովը, որ 4 միլիարդ դրամ պետության երաշխավորությամբ վարկ է ստացել։ Բայց հասարակ քաղաքացին, գյուղացին, որ ասում է մի միլիոն դրամ տվեք, 2 կով առնեմ, պահեմ երեխուս, չէին տալիս։ Ու այսօր այդ նույն 4 միլիարդ ստացող թալանչին գալու է,
իր այդ փոխհատուցումը ստանա։ Եվ այդ սաղ ձեր գումարներն է, սիրելի արցախցիներ։ Այսօր այդ նույն թալանը հələ մի հատ էլ ավել երկտակ շարունակում է։ Մենք տեսնում ենք ում տներ են սարքում։ Լավ են անում, թող բոլորը մեր սեփանակերտցիները, ես բոլորին հարգում եմ, սիրում եմ, թող բոլորի տները լավ լինի, բայց այն քասիպի տունը թողում են։ Այն ով որ թալանն էլ նրա տունն են սարքում։ Այս ինչ մոտեցում է։ Անգամ են մարդկանց տունն են բանանում, վերանորոգում, ով ես վերջ եկս, չգիտեմ, են աուկցիոններին մասնակցել, ես եմ իշտ հանկարժեք ավտոմեքենաներ բանա ձեր բերել, ես ինչ մոտեցում է։ Ինչքան, որ սենց լռենք սիրելի հայրենակիցներ, այնքան թալանելու է։ Սպանելը պետք չի, առաջարկը մեր տղաները ներկայացրել են, մենք պետք է սկզբից ծեբազատվենք, սրան ստեից հանենք ու նոր բոլորս միասին ժողովուրդ մտածենք, թե ինչ ենք անում, այդ է մեր նպատակը։ Հեռացի։ Այսօր սիրելի հայրենակիցներ, մի քանի ամիս առաջ նամակ են գրել, որպեսզի Հադրութ համայնքին, որպես Հադրութի համայնքի ղեկավար նամակ են գրել տարբեր տեղեր, որպեսզի մեր նշած հատվածը տրամադրեն մեզ, որպեսզի մի հատ համայնք կառուցեն, ոչ թե այնտեղ տան մեր բնակիչներին բնակարաններ, այլ որպեսզի բոլորի համար մի տեղ սարքեն, համայնքը պահպանի, որովհետև մենք հույսը չենք կորցնում, որ վերադառնալու ենք Հադրութ, 100% վերադառնալու ենք, բայց ինչքան այս թալանչիների կա, մենք չենք կարողալու վերադառնալ, ինչ են պատասխանել, ասում է, էդի այգի ենք հիմնելու, այս ենք անելու, այն ենք անելու, էդ են անում, ժողովուրդ, հասկանում եք, չեն ուզում մի հատ նորմալ գործ արածելն է սրա, 112 միլիարդ դրամը որտեղ է գնում, մեր ընկերը շեշտեց, ոչ մի հաշվետվություն չկա, պետք է պահանջեք տնակ ուր այդ գումարները, էլի եմ ասում, այդ նույն թալանչիները գալու է, այդ 112 միլիարդը մեծ մասը իրանց հետ տանը, եթե արդեն տարած չլնեն, ու ինչքան սենց մնա, ժողովուրդ ջան, լավ չի լինելու, դրա համար բոլորս պետք է համախմբվենք և մեր պահանջը մեկն է, Արայիկ Հարությունյանը պետք է հեռանա, շնորհակալություն։ Հեռացի, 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 հեռացի։ Սիրելի հայրենակիցներ, սիրելի արցախցիներ, ժամը 6-ին տեղի ունեցած հանրահավաքը, որը որ կազմակերպվել էր Արայիկ Հարությունյանի կողմից ամբողջ վարչական ռեսուրսը օգտագործելով, տարբեր ստիպելով նաև վարչական ռեսուրսը շատ մեծ ուժ է։ Մարդիկ ստեղ եկել են մի մասը մնացել է ստեղ, որովհետև ուղղակի ուզում են լսել, տեսնել ինչ բացատրություններ է տալու Արայիկ Հարությունյանը։ Իսկ մի մասը, որը որ գնացել է, բոլոր պետական կառույցներում աշխատող նախարար, փոխնախարարներ, չգիտեմ, տարբեր մարդիկ իրանց ընտանիքներով գնացել են։ Դե այդ մարդկանց կախված են իրանից, չգիտեմ, իրա ամեն ինչ Հա, հիմա ես ինչ եմ ուզում ասեմ, այս ժողովուրդը ստեղ հավաքվել է ինքնաբուխ առանց որևիցե ստիպողական ուժի, առանց կանչելու, բերելու, հրահարելու, ստեղ դուք հավաքվել եք ինչի համար, որպեսզի պահանջեք Արայիկ Հարությունյանի հրաժարականը և բացատրություն լսեք իրանից,
ինչ ձևով է ինքը պատրաստվում դա անել, հաշվի առնելով ողջամիտ ժամկետները նոյեմբեր ամսին նշած, որ տալու է հրաժարական եւ այլևս չի մասնակցելու ընտրություններին, դրա հետ կապված ես հիմա, եթե թույլ կտաք, ձեր անունից պահանջենք Արայիկ Հարությունյանին, որպեսզի գա այստեղ, հիմա, որ նույն ձևով ոնց որ խոսացել է մի քիչ առաջ, ստեղի ավելի քիչ մարդկանց համար, որ զորով բերել աստեղ, հիմա էլ գա խոսա մեր հասարակ այսպես առողջ հասարակության հետ եւ բացատրություն տա ինչա պարավորում պատրաստվում անել։ Եվ մենք բոլորս մի մարդու նման ստեղից հիմա չենք շարժվում, ժողովուրդ, եթե շարժվում ենք, գնում ենք, ուրեմն մեր պահանջը չի կատարվելու։ Եթե ստեղ մնում ենք հիմա եւ պահանջում ենք գա ստեղ, պետք չի իշնի ներքև եւ այլն, ուղղակի գա ոստիկանների հետևով այստեղ 45 հատ ալֆա ջոկատից բերած, չգիտեմ, ախրանայի հետ ստեղ կանգնի ու երկու բառով, երկու րոպեով մենք ընդամենը դա ենք պահանջում, Արայիկ Հարությունյան, պահանջում ենք քեզանից ժողովրդի անունից, եկեք այստեղ եւ երկու բառով, 3 բառով, այսպես նայեք այս մարդկանց աչքերի մեջ, այս որ ձեզ են նայում այսպես, ոչ մեկ ոչ մի վտանգավոր, ոչ մի քայլ չի անելու, պրոստը նայեք այս մարդկանց աչքերի մեջ եւ 2 բառով, 3 բառով ընդամենը ասեք, ինչ եք պլանավորում անել ձեր ողջամիտ ժամկետներ ասված հրաժարականի վերաբերյալ։ Մենք պահանջում ենք Արայիկ Հարությունյանը ներկայանա ստեղ եւ հարգի ժողովրդին։ Ինքը պարտավոր է հարգի ժողովրդին։ Այս ժողովուրդը իրան ձայնա տվել, իրան վստահել է։ Պարտավոր է ինքը գա։ Ես խնդրում եմ ոչ մեկը ստեղ եկածներից չհեռանա, որովհետեւ այլապես մենք դառնում ենք մեր հավաքում ասած, խոսած եւ այլն, բայց որևիցե հարց չլուծած։ Հարցը պետք է լուծվի նրանով, ինչպես երեք մենք իրան բերել ենք տվել ստեղ, եկել է այստեղ, նույն ձևով ինքը պետք է գար հրապարակային ոչ թե իր կողմից բերված մարդկանց մոտ խոսալ, այլ այն մարդկանց, որ երեք ստեղ են եղել եւ պահանջել են իր հրաժարականը։ Դրա համար մենք բոլորս չենք գնում ստեղից, այսպես լծված սպասում ենք, որպեսզի Արայիկ Հարությունյանը գա, Հիմա խնդրում ենք իրապահ մարմիններին տեղեկացնեն, որ ստեղ ժողովուրդը հարյուրավոր, հազարից ավել հրապարակում հավաքված այստեղ մնում են մինչև ինքը գա ստեղ եւ 5 րոպեով գոնե ելույթ ունենա ասի հրաժարականի վերաբերյալ իր որոշումներն ու մտածելիքները։ Շնորհակալություն բոլորին։ Արտուր,